Չեմ գնա մինչև չիմանամ, որ քո մոտ ամեն ինչ նորմալ է։ Հետո եթե վստահ լինեմ, որ չես ուզում ինձ տենաս, չես սիրում ինձ, կգնամ։ Ահագին ժամանակ կա։ Դու կարաս հանգիստ որոշես։ Իմ ու Համիկի մեջ ոչ մի բան չի կարող լինել, պապի ջան։ Ու սա իմ վերջին վերջնական պատասխանն է։ Ինչ ես մտածում։ Այն, որ դու հիմար ես, Միկա, արանհամքը գլխին է սարքել, համելի։ Այսինքն… Լեռները կհիշեն, այսօր, Armenia Premium-ի եթերում։